Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, ես Օֆելիա Կամավոսյանն եմ, հանրային ռադիոյի եթերում կրկին երկրորդ շնչառությունն է, առաջին հայկական մեդիա նախագիծը, նախատեսված ավագ սերնդի ներկայացուցիչների համար։ Մենք անդրադառնում ենք 65 եւ ավելի տարեկան անձանց հուզող բոլոր թեմաներին՝ առողջ ապրելակերպ, սննդակարգ, հոբիներ, վաստակած հանգիստ, աշխատանքային իրավունք։ Հաղորդաշրջանակում ներկայացնում ենք նաև այն ծառայությունները, որ առաջարկվում են նաև ավագ սերնդի ներկայացուցիչներին եւ հատկապես նրանց, այնպես որ նոր թափ եւ երկրորդ շնչառություն վերցեք։ Այսօրվա մեր թեման պարն է, ես հյուրընկալել եմ Ստեփան Թորոյանին, նա մենք կրթամշակութային հասարակական կազմակերպության հիմնադիրն է։ Ողջույն Ստեփան, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք։ Ինչով է զբաղվում նախ մենք, որ թվականից ինչու եք հիմնադրել, ինչ նպատակ ունեք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք ստեղծվել է 2012 թվականին, զբաղվում է ազգային պարերով եւ արդեն շուրջ 14 տարվա գործունեություն ենք ծավալում։ Հիմա ունենք գործող 9 խումբ։ Տարիների ընթացքում ավելի ուժեղացել ենք, ավելի լայն գործունեություն ենք սկսել ծավալել եւ հիմա ունենք 6 տարեկանից մինչեւ չգիտեմ 70 տարեկանների համար առաջարկներ, որտեղ մարդիկ կարող են գալ, սովորել, ապրել եւ այլն։ Հայկական պարերը բարդ են։ Իմ կարծիքով չէ, ժողովրդական։ Այո։ Իմ կարծիքով չէ, ժողովրդական պարերը նախատեսված չեն բարդ լինելու համար, որովհետեւ ժողովուրդը ծանոթային են։ Հա, ինքը ներառական եւ մասնակցային գործընթաց է եւ ինքը չպետք է որ բարդ լինի։ Իհարկե կան առանձին ռազմական պարեր, որոնք դժվար են սովորել, բայց համայնքային պարերը իրենք մեծավ մասամբ այնպիսին են, որ հեշտ է մտնել շարքի մեջ, հեշտ է ներգրավվել եւ իրենք հենց այդպես էլ պետք է լինեն։ Յուրացնել, հանրամատչելի, որ ուղղակի ինտեգրվեն ու պարեն խմբային պարը։ Որ պահից գաղափար ծագեց հատկապես հրավիրել այս գործում ներքաշել կենսաթոշակառուներին ավագ սերնդի ներկայացուցիչներին, ում գաղափարներ։ Որպես այդպիսին հատուկ չենք շեշտադրել, որ կենսաթոշակային տարիքի մարդիկ կան։ Ուղղակի ես մի տեսակ, չգիտեմ, երևի Աստծո հետ եմ խոսել, ասել եմ ինձ ավագ սերնդից մարդիկ ուղարկի։ Իմաստուն եք Ստեփան։ Հա, ու այդպես եկել են իրանք։ Սովորաբար բարի խմբերում երիտասարդներ են հավաքվում, բայց մենքի սիրողական խմբերում, որտեղ ես եմ դասավանդում, 20-ից 30 տարիքային շրջանում գտնվող մարդիկ շատ քիչ են, 30-ից բարձր, 40-ից բարձր, 50, 60 ավել տարիքով եւ շատ հաճելի է եւ շատ ջեր միջավայր է ստեղծվում։ Ստեփան, պարող մարդիկ են եկել ձեզ մոտ, մարդիկ, որ նախկինում պարել են, մասնագետ են եղել, չեն ուզել կորցնել հմտությունը, թե եղել են մարդիկ ուղղակի ինչ մոտիվացիայով են գալիս 55-ից հետո, 60-ից հետո, մարդիկ ինչն է իրենց դրդում գալ պարի։ Տեսեք, իրենք տարբեր են լինում դեպքերը, երբեմն լինում է, որ իրենք ինչ-որ միտեղ պարել են եւ ուզում են նորից պարել, այսինքն սերն է զուտ պարի նկատմամբ, լինում է, որ առաջի անգամ են ուզում են փորձեն։ Պարը տարեցների համար հատկապես եւ ոչ միայն տարեցների մի քանի գործոն կարելի է առանձնացնել։ Առաջինը դա կենսաբանական, այսինքն մարդկանց մոտ սկսում է հատկապես նստակյաց աշխատող մարդկանց մոտ ստեղծվում է մի վիճակ, երբ որ օրգանիզմին պետք է ակտիվություն եւ նյութափոխանակության կարգավորում, արյան շրջանառության կարգավորում, մկանների մարզում, ամրացում, սա շատ կարեւոր է, որ մենք մեր կենցաղում չկորցնենք եւ ազգային պարը օգնում է դրան։ Այսինքն չափավոր ծանրաբեռնվածություն, հատկապես ավելի հասակավոր մարդկանց համար ինքը շատ օգտակար է։ Երկրորդ սոցիալական բաղադրիչն է, այսինքն մարդիկ ներգրավվում են մի նոր խմբի մեջ, մի նոր միջավայրում եւ դա ինքնաիրացման մի նոր փուլ է իրենց համար հասարակության մեջ եւ իրենք այնտեղ իրենց շատ լավ են զգում։ Դուք պետք է տեսնեք ոնց են իրենք ապրում, ընկերանում են իրար հետ,
մեզ հետ խմբով ոնց են գնում խաշ ուտելու, գնում են արշավի, սոցիալական կապերի մասին եք ասում։ Հա, ինքը շատ լավ միջավայր է, որ մարդը աշխատանքից հետո կարողանա բեռնաթափվել։ Երբ որ լավ միջավայր է ստեղծվում, մարդիկ շաբաթը 2 օր, սովորաբար 2 օր են գանում փորձերը, ունենում են մի միջավայր, որտեղ կարող են լիցքաթափվել, որտեղ կարող են լիցքավորվել։ Այսինքն բեռնաթափել այդ լարվածությունը։ Բացասականը ես եմ եւ լիցքավորվել դրականում։ Հա, այո։ Եվ մարդիկ սպասումով են։ Այսինքն աշխատանքային շաբաթը երբ որ սկսվում է, մարդիկ սպասում են, որ վայ 3 շաբթի, 5 շաբթի բարենք, վայ 4 շաբթի ուրբաթ բարենք, այսինքն 2 շաբթին հենց մտնում ես, 2 օրից 4 շաբթի է գալու լավ է։ Կգնամ բարի։ Սա է։ Մյուսը մեկ այլ գործոն կա նաև սերունդների միջև կապը։ Այսինքն մեր միջին սերունդը կարծեք թե կամուրջ է դառնում ավագ սերնդի եւ կրտսեր սերնդի միջև, որովհետեւ սերունդները պետք է իրար հետ ընդհանրություններ ունենան։ Մեր ժամանակներում սա անջրպետը մեծացել է, այո, որովհետեւ մարդիկ իրենց հետաքրքրություններով, տեխնոլոգիաներին տիրապետելով հայտնվում են տարբեր դաշտերում եւ նույն հոգեուզական միջավայրում շատ չեն լինում։ Եվ պետք է օրինակ, չգիտեմ, նույն ֆիլմերը նայել, նույն ֆիլմերից օրինակներ բերել։ Շատ կարևոր բանի մասին եք խոսում, շատ։ Պետք է մեծավ մասամբ նույն հոգեհուզական դաշտում լինել, որպեսզի իրար հետ հույզեր եւ կյանք ունենան կառուցած։ Հասկանալի լինեն իրար, վեճեր չլինեն, հեռացած չլինեն իրարից։ Բարը միավորում է։ Հիմա դրա համար ունենք օրինակ տատիկ, որ թորնիկը գալիս է մեր փոքրերի խումբ, ինքը գալիս է մեծերի խումբ։ Հրաշք։ Հա, ու այսպես իրենք տանը խոսելու բան ունեն։ Այսինքն երեխեքը, չգիտեմ, ինչ որ ցանցային շփումներ ունեն, ինչ որ նոր հետաքրքրություններ ունեն, ու այդ 10-12 տարեկան աղջկա հետ տատիկը հստակ ունի թեմա, որի մեջ խոսելուց երկուսն էլ ունենում են կայծեր։ Հա, ասենց բան են, էներգիա են ունենում էլ երկուսով այդ խոսակցության մեջ։ Եվ սա շատ կարևոր է եւս։ Մյուսը ինձ թվում է նաև ազգային ինքնության։ Դրան դեռ կանդրադառնանք։ Գիտեք, դուք խոսում եք անպայման կանդրադառնանք պարհերիք չի դեռ մի բան էլ ազգային։ Պահել եմ այդ հարցը։ Գիտեք ինչի մասին եմ ուզում խոսենք։ Հակադրելով արհեստականորեն թե ոնց, եկեք պարը հարկադրենք սպորտին, ֆիզիկական ակտիվության այլ ձևերին, այն առումով, որ պարի մեջ մենք երաժշտություն էլ ունենք, չէ՞։ Հիմա ավագ սերունդը հաճախ կնախընտրի յոգան, կգնան սպորտ դահլիճներ, բայց դուք մասամբ սրան անդրադարձակ, պարի ժամանակ թեթև ծանրաբեռնվածություն է, բայց նաև երաժշտության գործոնը, ռիթմի մենք անտեսում ենք ուղեղի աշխատանքի վրա ինչ կենարար ազդեցություն ունի։ Այո, դուք ճիշտ եք, թեև մարզասրահներում եւս երաժշտություն է լինում, բայց դա մեծ մասամբ տեխնիկական երաժշտություն է կամ բարձր ռիթմիկ երաժշտություններ են դնում, տեսեք, ուղակի մարզանքներ անելով, մարզվելով ինքը այո, շատ օգտակար է, բայց նաև ինքը այստեղ հուզական դաշտի մաքրումն ու լիցքավորումն է դրական էներգիայով, այսինքն եւ հայկական ռիթմերով, եւ հայկական շարժումներով, եւ հայկականության մեջ լինելով, կարծում եմ հատկապես լիցքավորում է։ Կարծում եմ հատկապես ավելի հասակավոր մարդիկ իրենց ավելի բնական կզգան։ Հետո ակունքներին հետ գալու խնդիր ունեն, չէ՞։ Որովհետև իրենք ավելի մոտ են արմատներին, քան թե նոր ծնվող սերունդը, հա, այսինքն ծառի ճյուղերն են, բունը ավելի մոտ է արմատներին, քան թե ճյուղերը, չէ՞։ Հիմա նույն առումով ես կարծում եմ իրենք իրենց ավելի լավ են զգում հենց այդ միջավայրում։ Եվ ես կարծում եմ, որ նույնիսկ ակտիվության մեջ պետք է սեփական տեսակին հարազատ մնալ եւ կարողանալ հույզերը քո մշակույթի միջոցով արտահայտել։ Այսինքն քո ուրախությունը, քո տխրությունը, քո մարզվելու կամքը, քո ուժեղ դառնալու կամքը, քո չգիտեմ վիշտը եւ մեր մշակույթը այնքան հին է, որ գրեթե բոլոր հարցերի պատասխանները ունի։ Հուզական առումով ինչպես կարգավորել եւ այնքան շատ պատասխաններ ունենք, որ կարող ենք այդ պատասխանները առաջարկել նաեւ այլ ժողովուրդների։ Հետաքրքիր փորձառություն ունեցանք անցյալ տարի
երբ Ճապոնիայից եկան 4 մասնագետ, 2 պարուսույց, 2 երաժիշտ, ովքեր գործուղվել էին Ճապոնիայի ժողովրդական պարերի ազգային ֆեդերացիայի կողմից, որպեսզի ազգային հայկական պարեր ուսումնասիրեն, եւ մենք ունեցանք 2 շաբաթյա վերապատրաստման դասընթացներ եւ իրենք գնացին Ճապոնիա եւ այնտեղ իմի հայկական ազգային պարեր են դասավանդում, տարբեր խմբեր են ունեցել, հավաքել, պարել եւ Instagram-ում էջ ունենք, կոչվում է Մենք Japan, եւ այնտեղ դուք պետք է տեսնեք, թե նաեւ իրենք ինչ ոգևորությամբ են պարում։ Տեսել եմ Թե ռազմական պարերը, թե Երխուշտան, թե Խամխաման, թե մնացած պարերը, իրենք հայերեն սովորում են երգել, հայկական տարազների նման հագուստներ են կարում իրենց համար, եւ լատինատառով հայերեն երգերի բառերն են գրում եւ նստում սովորում են եւ հայկական գործիքներով, հայկական երաժշտություն են նվագում, այսինքն զուռնայով, բլուլով, թմբուկով եւ սա մի յուրահատուկ ազգամիջյան մշակութային կամուրջ է, երբ մենք ունենք մշակութային ինչ-որ բանաձևեր, որոնցով կիսվում ենք այլ մարդկանց հետ, այլ ժողովուրդների հետ։ Մեզ լսում են մեր ունկնդիրները, մարզերում Երևանում ցանկություն են հայտնելու, ինչ դժվարություն կունենան, եթե գան ու որոշեն սկսել պարել, ասենք 75-ում։ Ինձ թվում է առաջի դժվարությունը պետք է համարել վճռականության բացակայությունը, երբ որ առանց ամաչելու, առանց կաշկանդվելու որոշեն, որ մենք պետք է գնանք սրանով զբաղվենք։ Գիտեք, մարդկանց մի տեսակ կա, երբ որ հասակավոր տարիքում մի տեսակ իրենց կյանքը սկսում են դիտել իրենց զավակների եւ թոռների կյանքի մեջ եւ իրենք իրենց անձնական կյանքը գրեթե չեն վարում եւ սա ես կարծում եմ, որ կյանքը հենց ապրելու մեջ է, այսինքն հենց եթե տրված է, պիտի որակապես ինչ է վերջ, դու պետք է քո անձնական ինչ-որ դաշտ ունենաս, քո հետաքրքրություններն ունենաս, քո, չգիտեմ, թատրոն, կինո, երաժշտություն, քո պարը պետք է ունենաս եւ դա կարծում եմ շատ ավելի առողջ է։ Հենց դու դադարեցիր ինքդ քեզ նայել, մի տեսակ ինչ որ ապրելու չափանիշ գործոն սկսում է բացակայել քեզ մոտ։ Եվ պետք է վճռական գնալ, համարձակ ցանկություն հայտնել, որ ես գնում եմ, սկսում եմ պարել ու կարևոր չի ինչքան կստացվի։ Այսինքն այս մեր ազգային պարերի մեջ մենք ունենք հսկայական ընտրություն եւ ունենք համայնքային պարեր, ունենք ռազմական պարեր, աշխատանքային պարեր եւ այլն, եւ մարդիկ պարում են ըստ իրենց կարողությունների։ Կան ընդհանրապես չպարող մարդիկ, Ստեփան։ Մարդ, որ այդպես է ռիթմի զգացողությունն այն չէ։ Այո, կան։ Լինում են մարդիկ, որ ռիթմի զգացողություն չունեն, բայց էսթետիկ պատկերացումներ ունեն եւ իրենց գեղագիտությունը եւս աչքը տեսնում է, որ սա լավ է, բայց չեն կարողանում բարել, ինչպես մարդիկ, որ չեն կարողանում երգեն։ Սա եւս տարբերակ է, սա եւս լինում է, պատահում է, բայց սովորաբար ժողովրդական պարը ինքը ասացիք դերաբաշխումների հանրամատչելի է, որ բոլորին մի բան տա։ Տեսեք, եւ յուրաքանչյուր մարդ նույն պարը տարբեր տարիքում տարբեր ձև է պարում եւ ինքը նույն տարիքում նույնիսկ կախված իր տրամադրությունից, կախված իր, չգիտեմ, ընտանեկան միջավայրից ինքը այլ կերպ է պարում։ Հասկանում եք, եւ հոգեուզական վիճակից։ Կոմիտաս վարդապետն ասում էր, որ թեև մենք պարելուց մեր շարժումներն են կանում ոնց որ, բայց ակամա մատնում ենք մեր ներքին աշխարհը։ Այսինքն մենք մեր շարժումների միջոցով մեր հոգեաշխարհը արտահայտում ենք եւ ինչպիսին որ լինում է քո հոգեուզական դաշտը տվյալ պահին, այնպիսի պար դու ես պարում, ինչպես ու նաեւ ֆիզիկականը դա իհարկե, բայց նույն գյովնդը պարում են եւ տարեցները եւ երիտասարդները, նույն ասենք քոչարիները պարում են եւ տարեցները եւ երիտասարդները, տարեցները ավելի իմաստություն են մտցնում դրա մեջ, երիտասարդները ավելի էներգիա, եւ ստացվում է երկուսի բանով
միացումով ստացվում է մեզ մոտ մի հատ իմաստուն էներգիա, այսպես ասած։ Հետաքրքիր է մի հանգամանք էլ է հետաքրքիր, կան արդյոք պարեր, որոնք հենց հատկապես նախատեսված են ավագների համար։ Օրինակ, երբ որ էլի յոգայի հետ գնաց համեմատություն, այնտեղ տեսակ կա, որ ավագների համար է, թե մեր պարերը բավարարում ենք հանրամատչելիով։ Կամ ավելի հեշտ ուսանելի են։ Հասկացա հարցը։ Տեսեք, որ հատուկ տարեցների համար է, այդպիսի պար ես չգիտեմ, բայց ունենք պարեր, որոնք ըստ ավանդության հենց մեծերն էլ պետք է պարեին։ Այսինքն օրինակ Կարինի տարածաշրջանում ունենք Շավալի պարը, իրեն ասում ենք խնամիների պար։ Այս խնամիների պարը պարում էին աղջկա կողմի բարեկամները հարսանեկան խնջույքի ժամանակ հատուկ սեղանապետի ոնց որ հորդորով։ Այսինքն ըստ ավանդության հարսանեկան մասում աղջկա կողմը ավելի пассив վիճակում է, пассив կեցվածք ունի եւ աղջկա մայրը նույնիսկ հարսանեկի խնջույքային արարողությանը չէր գնում տարբեր տեղերում, տարբեր շրջաններում, տարբեր կերպեր եւ գալիս էր մի պահ երբ որ ասում էին կեցեք հիմի խնամոնք պիտի բարին խնամոնք աղջկա կողմի բարեկամներ եւ ոչ միայն երիտասարդները, երեխաները, այլև այս պարով խնամիները աղջկա կողմի բարեկամները ծանր հանդիսավոր շարժումներով են բարում եւ դրանով իրենք ցույց են տալիս իրենց ցեղի, իրենց ընտանիքի մեծությունը, իրենց ընտանիքի, չգիտեմ, հոգեվոր պաշարը եւ բնական կլիներ, որ հենց իրենց ցեղի հարգված մարդիկ բարեին։ Իսկ ավանդական շրջանում ինչքան տարիքը մեծ է, այնքան մարդը հարգված է։ Դիցուկ համարենք, որ սա կարող էին մեծավ մասամբ տարեց մարդիկ բարել։ Հրաշալի է։ Առաջիկա ինչ պլաններ ունեք։ Ես գիտեմ, որ ավագ սերնդի հետ աշխատանքը շարունակական է, որովհետև ձեր անձնական հետաքրքրությունն էլ տեսնում եմ այս ամենում։ Ինչ է նախատեսված մարդիկ, որ մեզ լսում են, ինչին սպասեն։ Համարձակ եղեք, միացեք բարի խմբերին, ինքը շատ լավ ներառական հանրային ինքնայրացման մի գործընթաց է։ Հիմա ունենք ընդունելություն շաբաթական 1 օր հնարավորությամբ փորձել ենք նաև այսպես հարմարեցնել, որ այն մարդիկ, ովքեր 2 օր չեն կարող, մի հատ էլ ունենանք այսպիսի տարբերակ, կարող եք գրել մեր էջին, ունենք 2 սիրողական խումբ, ու սիրողական խմբի բնորոշիչ բառը հենց սերն է։ Այսինքն այդ խմբերում շատ sense մեծ սեր կա, մեծ ջերմություն կա եւ մարդիկ իրենց միջի միայն լավն են ներդնում այդտեղ։ Ունենք փոքրերի խումբ, առաջիկայում նախատեսում ենք Շիրակի մարզում խմբեր բացել, հիմա ունենք Սառնախփյուր գյուղում 2 խումբ եւ նախատեսում ենք նաեւ այլ տեղերում բացել Աստված հաջողի կկարողանանք երևի թե եթե Աստված հաջողի հաստատ կկարողանանք Մեծեր իրենց հետ ինչ ունենալ, ինչ է պետք, բացի կամքը, վճռականությունը, չամաչելու այս հանգամանքները, տանեցին համոզելն էլ կարևոր է, որովհետև այդ խնդիրն էլ ենք ունենում, էլ ինչ է պետք ապարել սկսելու համար ավագ սերնդին։ Դե ինչ ասեմ բոթաս բերեն, փոխնորդ կոշիկ բերեն, ուժ բան պետք է ուղակի գալ։ Մնացածը տեխնիկական ինչ որ հարցեր են, փոխնորդ հագուստ են բերում, կոշիկ են բերում եւ այլն։ Հրաշալի է, հրաշալի։ Լավ հնարավորություն է, թող որ մարդիկ օգտվեն։ Մենք մեր առողջ երկարակեցության ակումբներում, երբ որ առաջարկում ենք, երբեմն կամավորները գալիս են, խնդրում ենք, որ վեր կացեք, բարեք, շատ դժվար են շարժում։ Երբեմն տատիկները ավելի ավագ, սերունդը ավելի մարզային, բացի այն, որ մտքում իրենց թույլ չեն տալիս բարել, դե ոնց կանգնենք, դե ոնց շարժվենք, շատ կարևոր է, որպեսզի քարոզենք մենք, դուք աշխատեք տեղում, որպեսզի մարդիկ բարեն մինչև վերջ, որովհետև տեսնում ենք եվրոպական երկրներում աշխարհում բարում է մինչև վերջ։ Ազգային պար, ավանդական պար, ինքը ժառանգություն չի, ինքը կենթանի ապրող մշակույթ է հիմա։ Դուք ասացիք, որ ազգային պարը էլ ավելի կարևոր է, որովհետև ինչպես խոսեցինք, ազգային ինքնության տեսակետից արմատներին գնալու ավելի ուժ տալիս։ Այո, տեսեք, ազգային պարը մեր ինքնության շատ կարևոր բաղադրիչներից մեկն է, եւ երևի թե ամենաշարժումն է բնականաբար, այսինքն
մեր ինքնությունը պատկերացրեք մի միջուկ ունի, որից բխում են մեր բոլոր ստեղծագործական աշխատանքները, մեր ճարտարապետությունը, երաժշտությունը, նկարչությունը եւ ամեն ինչ, այդ թվում նաեւ պարը։ Պարի միջոցով ինքը ոնց որ տիեզերական շարժում լինի, ամբողջական, ու մենք կարողանում ենք մեր կռվից առաջ պարել, մենք կարողանում ենք սգոր ժամանակ պարել, մենք կարողանում ենք աշխատանքի ընթացքում հանգստյան միջոցներին պարել եւ ինքը մեր ինքնությունն է։ Սրանք գործոններ են, որոնք ազդում են մարդու տեսակի, ճաշակի ձևավորման եւ զարգացման վրա եւ իրենք ամենահոգեհարազատն են մեզ։ Սա ամենաշատն է արտահայտում մեր հոգեկերտվածքը։ Եթե մենք պետք է մեր երեխաներին բարերի տանք, ուրեմն պետք է իրենք ազգային բարերի գնան։ Մենք պետք է իմանանք ուղղակի դա։ Գոնե սկսենք, առնվազն սկսենք կամ զուգահեռ լինի ազգային բարը։ Շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիք, որ ազգայինի եւ ավագ սերնդի այս ամենից խոսեցինք ու կարեւորեցինք, թե որքանով են որքանով է ավագ սերունդը կարծես պահապան լինի այս ամենի, պիտի դիրապետի, որ պահապան լինի ու փոխանցողը։ Այո, շատ ճիշտ է, երբ որ ավելի հասակավոր, ավելի տարեց մարդիկ են ապրում, ճշմարտության կշիռը ավելի բարձր է լինում։ Այսինքն, երբ որ երիտասարդներն են ապրում ու ասում են, որ սա ճիշտ է, ինքը ունի կամայական ենթադրենք 500 կիլոգրամ արժեք, իսկ երբ որ հասուն տարեց մարդն է ապրում, ինքը ունի երկակի, այո, ավելի ազդեցություն։ Հա, նշանակություն։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Ակտիվ եղեք, լսեք մեզ Հանրային ռադիոյի amradio.am կայքում դիտեք հաղորդումը, բաժանորդագրվեք Երկրորդ շնչառության YouTube-ի ալիքին, գտեք մեզ TikTok-ում, Instagram-ում, Facebook-ում, գրեք ձեզ ուզող հարցերի մասին, մենք դրանց անպայման կանդրադառնանք հաջորդիվ։ Առողջ ու երկար կյանք եմ մաղթում։